Ես եւս չեմ եկել, ես եկել եմ։ Ես եթե եւս չեմ գալիս, ես կոնկրետ գալիս եմ։ Այո, եկել եմ աջակցելու Պարոն Թավազյան, եկել եմ աջակցելու խոսքի ազատությանը, եկել եմ աջակցելու խղճի ազատությանը, ազատ խոսքին, ժողովրդավարությանը եւ ընդդեմ բռնատիրության, ընդդեմ դիկտատուրայի, ընդդեմ բոլոր փորձերի, որպեսզի լրացնեն խոսքի ազատությունը։ Ինչ եմ ակնկալում։ Ակնկալում եմ, որ մի օր եւ շատ շուտով կլինեն դատավորներ եւ դատական համակարգը ավելի կայուն կգան իր ոտքերի վրա եւ գիտակցի, որ սահմանադրականությունը, դատական համակարգի անկախությունը դրանք առաջնային կարևորագույն հարցեր են մեր պետության համար, որ պետք է ծառայել ոչ թե այս կամ այն անձին, այլ պետք է ծառայել Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը, որպեսզի մենք ունենանք իրավական եւ ժողովրդավարական պետություն։ Այսօր այն, ինչ որ կատարվում է մեր երկրում, արդեն այս 2 տարվա ընթացքում, ոչ միայն մտահոգիչ է, այլ ուղիղ ճանապարհ է դեպի հին ժամանակներ, դեպի բռնատիրական ժամանակներ, դեպի 37 թիվ։ Շատերն ասում են նախկիններ, ներկաներ, այո, նախկինին վերադարձ չի լինելու։ Նախկինը դա 37 թիվն է, դա բռնատիրությունն է, դա միակ ուսակցական համակարգն է, որը եղել է շատ տասնամյակներ առաջ, այսօր մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի Հայաստանում չլինի մեկ մարդու իշխանություն։ Եվ բոլոր այն մարդիկ, ովքեր այսօր հավաքվել են, բոլոր այն լրատվամիջոցները, ովքեր այդ բազմակարգությունը փոխանցում են, նրանք պայքարում են ոչ թե ընդդեմ, այլ հանուն վաղվա ժողովրդավարական Հայաստանը։ Այս պայքարը, այս ճանապարհը երկար է, եւ մենք, եթե մարդկանց եւ կառավարական շենքում նստած պարոնի նպատակն է ջլատել կամ հոգնեցնել, մենք չենք օգնում։ Մեր էներգիան եւ մեր կամքը անսահման է, եւ մենք պայքարելու ենք հանուն վաղվա ազգային ժողովրդավարական Հայաստանի, որպեսզի չլինեն քաղաքական բանտարկյալներ։ Այսօր դատական համակարգում այն նույն անձիք են, որոնք ձեր ժամանակել են աշխատել, ինչից եք դժգոհում։ Եվ դժգոհում եմ գործադիր իշխանությունից։ Ես դատավորն եմ, ես դժգոհում եմ գործադիր իշխանությունից։ Հենց այդ է, որ գործադիր իշխանությունը արդեն կուլ է տալիս 2017 թվականի իշխանազավթումից հետո, եւ Նիկոլ Փաշյանը եկավ իշխանության, նա ուղիղ ռեպրեսիաներ սկսեց բոլոր իր դիմախոսների դեմ։ Եվ նախ եւ առաջ, հիշում եք օգոստոսի 17-ին նրա ելույթը, կատես դատավոր, որ իմ ասածը չանի։ Հիշում եք ԱԱՀ-ի կոմպրոմատները, ԱԱՀ-ով վախեցնելը, ասֆալտին փռելը։ Եվ այսօր ես գտնում եմ, որ բոլոր այն մարդիկ, ովքեր որ գտնում են, որ Հայաստանի Հանրապետություն պետք է լինի ժողովրդավարություն, պետք է պայքարեն հանուն ժողովրդավարության։ Բայց Արմազյանով ասում եք նաև, որ խոսքի ազատություն չկա, բայց վերջերս մամուլում եւ այլ հրապարակումներում տեսնում ենք, որ սա այն ժամանակաշրջանն է, երբ խոսքի ազատությունն ամենաշատն է տիրում մեր երկրում։ Նախ ես չեմ ասում խոսքի ազատություն չկա, ասեմ կառավարությունը անում է ամեն ինչ վարչապետի գլխավորությամբ, որպեսզի սահմանափակի եւ վտանգի խոսքի ազատությունը։ Մեծ ցանկության դեպքում է կառավարությունը եւ վարչապետ Փաշինյանը չեն կարողանալ այնպես, որպեսզի խոսքի ազատություն չլինի, որովհետեւ Հայաստանում կան քաջ ժողովրդավարական ու ազգային արժեքներին դավանող լրատվամիջոցներ, կա հնարավորություն նաեւ սոցիալական ցանցերի, եւ մեծ ցանկության դեպքում նա ամբողջությամբ չի կարող փակել խոսքի ազատությունը, բայց նա անում է ամեն ինչ, ամեն հնարավորը, որպեսզի Հայաստանում սահմանափակվի խոսքի ազատությունը։ Խոսքը սրա մասին է, նրանք մանիպուլացնում են ամեն ինչ։ Եվ այո, այս գործը, որը ուղված է Թավազյանի դեմ, ես դիտարկում եմ եւ իմ տպավորությամբ սա ուղիղ ճնշում է խոսքի ազատության նկատմամբ։ Շնորհակալություն, տեսնում եմ։